Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։Ուտենց արդեն կյանքը սկսվեց, ոնց որ գլխի վար շարժվել, տեղիստեղ տեղափոխվելով, աշխատանք որոնելով, այդ ընթացքը մեզ հիվանդացա, չկարացի աշխատանքը շարունակեմ, թուլացավ, ամբողջ մարմինս թուլացավ, դե բժիշկներն ասացին, որ 5-6 տարվա պատմություն ունի դա իմ մոտ։ Բացարձակ չկա ոչ մի փաստացի տվյալ, որը կապացուցի ախտորոշումը։ Այդքան տարիների աշխատանքը կորցրել ենք։ Իրեք մի հետազոտություն են կատարել աշկաչափով եւ ազդրել մարդկանց ճակատագրերի վրա։ Սա կիքսել չի, սա հանցագործություն է։ Հերթը կորցրած դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։